Անցային արդարադրության նպատակ անկախ դատամակարգի ձևավորումն է ըստ էության։ Մյուս կողմից անցային արդարադրությունը նպատակ ունի ոչ թե ավելի սրել եղած խնդիրները, այլ տալ լուծում եւ հանգեցնել հանրային համերաշխության, սա եւս չափազանց կարեւոր է գիտակցել տնտեսական հանցագործությունների մասով։ Մենք պիտի կարողանանք հասկանալ, հարցեր են հնչում, հարցեր են բարձրացվում զանազան շրջանակներից, կիրառել թե չկիրառել, օրինակ հարկային համաներում ինչպիսի մեխանիզմներ սահմանել, որպեսզի մարդիկ, ովքեր կարծում են, որ իրենք ապօրինի ճանապարհով են հարստացել, վերադարձնեն իրենց կուտակած հարստությունը պետությանը, հանրությանը եւ գնան շարունակեն ապրել իրենց խաղաղ ամենօրյա կյանքով։ Իր անցած իրադարձությունների իրավաքաղաքական գնահատականի մասով մենք պետք է հասկանանք, կա արդյոք դրա անհրաժեշտությունը, թե չէ։ Եթե գուցե կա, ժամանակն է արդյոք թե եւս պետք է սպասել 20 տարի։ Դատական համակարգի մասով էլի նորից վերադառնամ, ամենաեականը մենք պետք է հասկանանք, ի վերջո դատական համակարգը իրականացնում է, ներկայացնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, իրականացնում է նրանց կողմից պատվիրակված լիազորությունները, թե ոչ։ Եթե ոչ, ապա արագ պետքա ձևավորել, ինչ չէ արցումային արդարադատությունը, սա չափազանց կարևոր է։ Անցումային արդարադատությունը, այսպես ասած, երյակ տրոյկա դատարանների ձևավորումը չի, արտակարգ դատարանների ձևավորումը չի, եւ զանազան մարդիկ կարող են հավաքվել եւ վճիռներ կայացնել։ Անցումային արդարադատությունը պիտի օրենսդրական, օրինական ճանապարհով աջակցի, մաքրի, զտի, կայացնի գործող դատական համակարգը։ Սա թերևս ամենաեական ուղերձն է, որը պետք է մտքներումս պահենք։